Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Ցանկանում եմ հիշեցնել, որ այս շաբաթ ունեցանք բազմաթիվ կարևոր գիտաժողովներ և միջոցառումներ։ Սեպտեմբերի 15-ին Երևանի Double Trip Hilton հյուրանոցում անցկացվեց Անահիտ Դիցուհու պաշտամունքը խորագրով գիտաժողովը։ Գիտաժողովին իրենց հիշարժան ելույթներով հանդես եկան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Նշեմ, որ գիտաժողովին ներկային Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացի Տիկին Տիրուհի Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արման Հակոբյանը, ինչպես նաև Zoom-ի միջոցով միացել էր Գիլերմո Քարամանյանը, Արգենտինայի Հանրապետությունում Արևմտյան Հայաստանի դեսպան, Վարդան Սիմոնյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի փոխնախարար, պատգամավորներ և մասնակիցներ, նույնպես մասնակցեցին գիտաժողովին։ Միջոցառման մեկնարկին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը նշեց, որ Անահիտ Դիցուհու պաշտամունքը մինչև այսօր պահպանում է իր ազդեցությունը Արևմտյան Հայաստանում և հատուկ անդրադարձ կատարեց Սուրբ Աղբյուրների այդ տարածքներում բնակվող հայերի համար ունեցած նշանակությունը։ Ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը ելույթում նշեց, մեջբերում եմ խոսքը. Մենք չենք կարող առաջ շարժվել առանց ինքներս մեզ հասկանալու, մենք պետք է խոսենք Անահիտի, բնության և մեր ջրերի մասին։ Մեր նպատակը ոչ միայն Անահիտ Դիցուհու մասին պատմելն է, այլ նրան նաև զգալը։ Եթե չզգանք, մենք հաղթող չենք լինի։ Որպես հայ ժողովուրդ պարտավոր ենք խնդիրներ դնել մեր դիմաց և լուծել դրանք։ Ես խոսում եմ հոգևոր կյանքի և իրական հայության զարգացման մասին, նշել է պարոն նախագահը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանն իր ելույթում շեշտեց, որ Անահիտ Դիցուհուն նվիրված գիտաժողովը ոչ միայն կարևոր գիտական միջոցառում է, այլև հարթակ միջազգային հանդությանը հայկական ժառանգության մասին իրազեկելու համար։ Նա նշեց, որ իրենք աշխատում են արտասահմանյան գործընկերների հետ ապահովելու համար հայկական մշակութային արժեքների ճանաչումը միջազգային ասպարեզում։ Գիտաժողովին ելույթ ունեցավ նաև ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Տիկին Հարությունյանը ելույթում ընդգծեց, որ կարևոր է պահպանել հայկական ինքնությունը և փոխանցել այն հաջորդերուններին։ Նա հիշեցրեց, որ հայ ժողովուրդը հազարամյակներ շարունակ պայքարել է իր ինքնության և մշակութային ժառանգության համար, և այսօր նույնպես այդ պայքարը շարունակվում է, հատկապես Արևմտյան Հայաստանի բնիկ հայերի շրջանում։ Ելույթ ունեցավ նաև Քուրմ Միհր Հայկազունին, ով ներկայացրեց Անահիտ Դիցուհու պատմությունը, ինչպես նաև ուշադրությունը սևեռվեց Աստված և Դից բառերի տարբերության վրա։ Գիտաժողովի ավարտին պարոն Արմենակ Աբրահամյանը պատվով շքանշաններ հանձնեց Արևմտյան Հայաստանից ժամանած մեր պատվավոր քաղաքացիներին և պատգամավորներին, իր գնահատում նրանց հայրենասիրական սխրանքների, անզնուրաց աշխատանքի և ազգային արժեքների պաշտպանության։ Բացի այդ, նա քաղաքացիություն շնորեց Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին, հանդիսավոր կերպով հանձնելով նրանց Արևմտյան Հայաստանի անձնագրերը։ Այս միջոցառումը ոչ միայն հանդիսացավ կարևոր քայլ Արևմտյան Հայաստանի հետ մեր պատմական կապերի ամրապնդման գործում, այլև ընդգծեց սերունդների միջև անխզելի կապի և մեր ժառանգության անժամանակ արժեքների պահպանման անհրաժեշտությանը։ Սեպտեմբերի 14-ին տեղի ունեցավ նետաձգության առաջնություն, որին մասնակցեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը, ինչպես նաև Լոս Անջելեսում Արևմտյան Հայաստանի պատվոհ հյուպատոս և միջոցառման կազմակերպիչ պարոն Արման Գրիգորյանը։ Միջոցառմանը մասնակցեցին նաև բազմաթիվ պատգամավորներ, ովքեր ժամանել էին Արևմտյան Հայաստանից։ Միջոցառմանը բացման խոսքով հանդես եկավ պարոն Արմենակ Աբրահամյանը, ով շեշտեց, որ այս միջոցառումը շատ կարևոր է հատկապես մշակութային համատեքստում։ Մեջբերում եմ խոսքը պարոն նախագահի։ Նետաձգությունը մեր մշակույթի և արվեստի անբաժանելի մասն է, որը պետք է պահպանվի և զարգացվի։ Մեր նախնիները, ձեր պապիկներն ու ծնողները եկել են Արևմտյան Հայաստանից և դուք այսօր այս բեմում հնարավորություն ունեք արտահայտելու մեր մշակույթի, մեր արվեստի հզորությունը։ Տիկին նախագահ Լիդիա Մարկոսյանը իր խոսքում շեշտեց, որ նետաձգության առաջնությունը կարևոր հնարավորություն է ցուցադրելու Արևմտյան Հայաստանի մշակութային հարուստ ժառանգությունը։ Մեջբերում եմ Տիկին նախագահի խոսքը։ Մենք պետք է պաշտպանենք մեր ժառանգությունը և մշակույթը ոչ միայն խոսքերով, այլ նաև գործով։ Դուք, ովքեր այժմ մասնակցում եք այս մրցույթին, դառնում եք մեր ազգային մշակույթի խորհրդանիշներ, և մենք վստահ ենք, որ դուք ձեր աշխատանքով կփոխանցեք այս ժառանգությունը ապագա սերունդներին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս և միջոցառման կազմակերպիչ Արման Գրիգորյանը շեշտեց, որ նետաձգության առաջնությունը Հայաստանում կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ։
Նա նշեց, որ նետաձգությունը հայերի ստեղծած սպորտը և պետք է պայքարել գավաթը պահպանելու համար։ Կառավարության անդամներն իրենց շնորհակալություն հայտնեցին բոլոր մասնակցողներին և կազմակերպիչներին, հույս հայտնելով, որ այս միջոցառումը կշարունակվի և կնպաստեն Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության պահպանմանը և տարածմանը։ Նշեմ նաև հարգելի հայրենակիցներ, որ այս շաբաթ Արևմտյան Հայաստանի կառավարության անդամները հանդիպեցին Արցախահայության հետ։ Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացությունում տեղի ունեցավ կարևոր հանդիպում Արևմտյան Հայաստանի կառավարության անդամների և Արցախահայերի միջև։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին հայության առջև ծառացած մարտահրավերները և դրանց հաղթահարման ուղիները։ Հատուկ ուշադրություն դարձվեց արցախցիների ինքնորոշման իրավունքների վրա։ Հանդիպման մասնակիցները հանդես եկան տարբեր առաջարկներով, փորձելով գտնել լուծումներ առկա խնդիրների վերաբերյալ։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։